Բողջույն, ես Նարինեն եմ։ Ես այսօր ձեզ համար կպատմեմ Սևուկ ու Լիկը։ Հովհաննես Թումանյանի Սևուկ ու Լիկը։ Խոր անտառում մի այծ էր լինում։ Նա ունենում է մի գեղեցիկ Սևուկ ու Լիկ։ Նա ամեն օր գնում է արոտ անելու։ Երեկոյան տուն վերադառնում։ Թակում է դուռը և կանչում այսպես. Սևուկ ու Լիկ, սիրուն բալիկ, ման եմ եկել սարեսար, կաթ եմ բերել քեզ համար, դե դուռը բաց ներս գամ ես, անուշ, անուշ կատապ քեզ, Սևուկ ու Լիկ, սիրուն բալիկ, այս ամենը լսում է գայլը, և երեկոյան մայրիկից շուտ գալիս է և թակում դուռ և կանչում այսպես. Սևուկ ու Լիկ, սիրուն բալիկ, ման եմ եկել սարեսար, կաթ եմ բերել քեզ համար, դե դուռը բաց ներս գամ ես, անուշ, անուշ կատապ քեզ, Սևուկ ու Լիկ, սիրուն բալիկ, այս ամենը լսում է Սևուկ ու Լիկը և ասում. Դու ո՞վ ես, ես քեզ չեմ ճանաչում, դու իմ մայրը ես, իմ մայրը այդպես կոշտ ձայնով չի խոսում, իմ մայրը շատ բարակ և գեղեցիկ ձայնով է խոսում, գնա, չեմ ուզում քեզ. Քիչ հետո գալիս է մայրը, կատը թակում դուռը, Սևուկ ու Լիկ, սիրուն բալիկ, բաց է անում դուռը կաթոտում և ամեն ինչ պատմում մայրիկին. Մայրիկ ասում է, Սևուկս շատ լավ ես արել, որ դուռը չես բացել, մյուս անգամ էլ եթե գա, ասա գնա, թե չէ իմ մայրը իր սուր պոզերով քեզ կսպանի. Ահա այսպիսին է Սևուկ ու Լիկի հեքիաթը, նրանք միջև օրս էլ ապրում են անտառային փոքրիկ տնակում։